Խնդրեմ ներկայացնեք ինչի համար եք հրավիրվել ոստիկանություն եւ առհասարակ հարցակնության հրավիրվելու պատճառը ո՞րն էր։ Եթե հիշում եք, ազգային ժողովում խորհրդարանական լսումներ էին եւ ես ելույթ ունեցա։ Հիմքում այդ ելույթներ եւ դիտարկում են, որ ելույթներում ես վիրավորական արտահայտություններ եմ թույլ տվել։ Մի 8 վիրավորական արտահայտություն առանձնացրեցին։ Հիմնականում գործող վարչապետի անձին կազմում էին այդ հնարատակները։ Ես բացատրություն չտվեցի, ուղղակի ասացի, որ այն լկտի արյունքը, որը ինքը անդիմության նկատմամբ հայտարարել է նախընտրական փուլում, նույնիսկ ինչ-որտեղ մեղմ էր իմ գնահատականները իրեն, էլի մնում եմ այդ կարծիքին, պնդում եմ այդ գնահատականները, այդ եզրույթները, և բարեկամաբար խորհուրդ տվեցի այս քննիչին, որը բավականին պարկեշտ երիտասարդ էր, որ չարամարեն արդարադատությունը, որովհետև արդարադատության գլխավոր ոստիկանուներից մեկն այն է, որ պետք է ցանկացած քրեական գործ դիտարկվի պատճառը հետևանքային կապով։ Այս դեպքում պատճառը արհամարված է, այսինքն պատճառը իր ավինակն էր հանդիմության հասցեին, և միայն անդրադառնում են հետևանքին, այսինքն հետևանքը, որը ուղղակի պետք է դիտարկեն, որ հիմքում ինչ պատճառ է ունեցել։ Եվ երկրորդը, վերջո, նաև մյուս ոստիկանուններից է հրադադրության, որ պետք է ոչ թե որ հրավիրում են նա ապացուցի, որ ինքը մեղավոր չի, անցագործ չի, քրեական, ուրեմն, արար թույլ չի տվել, ինչպես նշվում է 137 մեկոտվածով, այլ իրենք պետք է ապացուցեն, կրկնում եմ, նկատի ունենալով այն փաստը, որի վերջո ես ընդամենը պատասխանել եմ իրեն, իր ընդդիմության հասցեին արած ավիանքին, ընդ որում ամբողջ ընդդիմության անունից, այսքանը եւ այդքան բան։ Պարոն Հակոբյան, ստացվում է այնպես, որ վարշապետից սկսած, երկրի ղեկավարից սկսած ընդհուպ միջին օղակների իշխանականներ օրվա 24 ժամ զբաղված են այլախոհներին վիրավորական խոսքեր հասցեագրելով։ Այ էս եթե հարցությունում դիտարկենք, հա, ձեզ հարցակնություն կանչելը նաև, որքանով է սա արդարացված տեղին, հա, մենք գործ ունենք մի իշխանության հետ, որ օրվա 24 ժամ զբաղված են այլախոհներին վիրավորական խոսքեր հասցեագրելով։ Տեսեք, նախ սա հարցակնություն չէր, սա ուղղակի բացատրություն էր, այնքան իմ անդրադարձել դրան չեմ ուժ ժամանակ օգտագործել, բայց իմ բան պետք է ասեմ, որ փոխանակ իրենք հիմքում ունենային, որ այնպիսի գործնեություն ծավալեին, որ իրենց չավիեին, իսկ իրենց գործնեությունը իսկապես համարժեք ավիանք է բերում, այլ մտածեին ինչ անեն, որ իրենց չավիեն, հասկանում եք, իրենք ամեն ինչ արել են, ես ասում եմ, գլխատել եմ պետություն, մեր արժանապատվությունը, ամեն ինչ արել են, որ իրենց նկատմամբ չկարողանալ, այսպես հանգիստ, ուղղակի ավիանք է բերում, դա դեռ զուսպ են արտահայտվում ընդդիմության ներկայացուցիչները, փոխանակ մտածեին այդ մասին, այսօր իրենք, իդեպ ասեմ, իրենք ավելի են ԱՅՈ-ում, քան ընդդիմության ներկայացուցիչները, իրենք զբաղված են այդպիսի ծիծաղելի գործնեությամբ, բանավանդ որ վերջերս այդ օրենքը ընդունեցին, որը եթե խոսում են ժողովրդավարության մասին, դա ուղղակի ապտակ է, առամարանք է ժողովրդավարությանը, բայց կարծում եմ, սա երկար չի տևի, այն լկտիությունը, որ արվում է ընդդիմության հասցեին, այն վիրավորակները եւ այն լկտի պահվածքը, որ արվում է ազգային ժողովում ընդդիմության հետ կապված, սա արդեն իսկապես մի սահմանի է ասել, որ այլևս հնարավոր չի, որ շարունակի, եւ վստահ եմ, որ իրենք այլևս այդ հնարավորությունները չեն ունենա շատ կարճ ժամանակ հետո, իրենք պետք է իսկապես, ինչպես այդ ելույթում ասացի, ազգային ժողովը պետք է վռնդել իշխանությունից, որպեսզի ազգը քաղաքացին կարողանա վերագտնել իր արժանապատվությունը, և մտածի ինչ անի, որ գոնե եղածը կարողանա պահպանել։